Pan-Armenian TV-ն ներկայացնում է. Ինչ արեցիր ինձ հետ, Վլադ? Եթե նույնիսկ հանդիպենք, ես ինձ կանեմ, որ դու երբեք չուզես ինձ տեսնել. Դու կատես ինձ, որ ինձ համար էլ հեշտ լինի քեզ ատելը. Սանգի շեֆիտ ասա, որ ստե իրան սպասող կա։ Տոլեսի արա, դու չես մեզ ասելու ինչ անենք։ Հանգիստ վերենգի միջև հացդ բերենք ու տես։ Հացը դու դեր դեպիլ, որ քաշը չպակաս։ Դու արա, Ալեքսեյ Թրակիչն ասա քեզ մատով չկտնենք, թե չի գլուխը տեինք ջարդելու։ Ալիկը մեծ-մեծ քայլելով նզանից առաջացավ։ Եթե տղուս մի բան եղավ, էլ ինձ կանգնացնել չի լինի։ Սաղի վրա կանցնեմ։ Չասածներ հետ ո՞նց ես գործբռնում, որ պատրաստեն փողի համար ամեն ինչ անել։ Ո՞նց ես դրանց հետ գործբռնում։ Հայ պապճան բայելում էդ գործբռնեմ, որ էդ քո ասած փողի դիմաց ամեն ինչ անել։ Հիմա հո պարզ ինչ ենք ասել։ Ո՞նց ենք սրա տակից դուրս գալու։ Պապի, ես սիրում եմ իրա, պապ։ Ինքը իմ կյանքի իմաստն է։ Եթե ես իմանամ, որ դու ես իրան տարել կամ իրան վնասել, ես քեզ չեմ ներելու։ Առաջնորդները, այսօր, ժամը 9-ին, Pan-Armenian TV-ի եթերում։